Mali. Mali մենակ չասես, որ սրան չես սպասել։ Ես 12 տարի սպասել եմ, որ լինեմ քո կողքին, գրկեմ քեզ, սխլեմ կրծքիս։ Արդեն թող ինձ, չեմ ուզում։ Մարի չէ։ Մարի։ Արդեն թող ինձ, չեմ ուզում, Արդեն։ Չէ, բայց Մարի։ Մարի։ Արդեն թող։ Միար։ Արդեն։ Ասացի չեմ ուզում, մի մոտիկացիր, քաշի ձեռքին։ Մարի։ Մարի, ես քեզ սիրում եմ։ Սիրում եմ, ուզում եմ, որ կողքից լինես, հետս լինես, ես արժանի եմ դրան, Մարի։ Ես սիրում եմ քեզ, Մարի։ Մարի։ Արդեն դու Արտաշից ոչ մի բանով չես տարբեր։ Ինչ։ Դու սպանեցիր Արտաշին դրա համար ու նույն բան ուզում ես դու անես։ Արտաշի։ Ուրեմն դու ինձ համեմատում ես Արտաշի հետ, ուրեմն ես քեզ համար Արտաշն եմ նման։ Մարի, ինձ նայի։ Ես քեզ փորձեցի բացատրեմ, բայց դու չհասկացար։ Մարի։ Մարի, ես 12 տարի։ 12 տարի նստել եմ քո համար։ Ու պարզվում է, որ այդ հեչ քո համար։ Զրո։ Արդեն ես, այսինքն դու ուզում ես ես վճարեմ, որ դու 12 տարի նստել ես իմ պատճառով։ Լավ։ Ինչ խոսես այդ բանի մասին։ Ինչ խոսես։ Արդեն մի գնա, ես քեզ կտանեմ, հարբած ես։ Ոչքա նույնն է, սաղդ է նույնն է, նույնն է, սաղդ է նույնն է։ Դա քշի գտա։ Հատ հեքիաթ պատմեմ։ Հաշոտ եմ ուզում։ Որ հեքիաթն ես ուզում պատմեմ։ Արեգնազանը։ Հա, դե լսի։ Լինում է չի լինում, մի թագավոր է լինում։ Խեղճ Անժել, ինչքան դժբախտ է, ինչքան մեղք է, բայց շատ լավ աղջիկ է երևում, չնայած մի քիչ գժոտ է, ոնց թե քո մաման ու պապան քո մաման ու պապան չեն, բայց շատ սիրում նա, աչքերը որ վերջն են։ Ես պետք է ամեն ինչ անեմ, որ Անժելին ու իր տատին մի քիչ օգնեմ, մեղք են, շատ մեղք են, էդ ինչ վատ պայմաններում են ապրում, իրանց տանը ավելի վատ է, քան թե մեր հանրակացարանում էր։ Չէ, ես էդ աղջկան պետք է օգնեմ, Անժելին ես պետք է օգնեմ։ Մարի, եկար, բա Վարդանն ուր է։ Վարդանը տուն գնաց։ Ոնց, քեզ չի ճանապարհեց, մի հատ է չբարձրացավ, որ ինձ հրաժեշտ տար։ Չէ տատ, գնաց, երեխեքին պետք է տեսներ։ Չէ, դա Վարդանից չի, բոլորովին Վարդանի նման չի։ Որ նա չբարձրանա, առանց ինձ տեսնելու գնա, դա
այս տարիները Վարդանին ավելի շատ են փոխել, քան թե մենք կարող ենք պատկերացնել։ Մարի, Մարի, ինչ որ բան ա եղել, ու դու ինձանից թաքցնում ես, հա։ Չտա։ Հա։ Ինչ պետ կարողաց լիներ։ Դուք դեմքը տեսել ես, ոնց որ սատանա տեսած լինես, ինչ ա եղել։ Այդ հատ բան չի եղել, դու գնա պարկի քնի հանգստացի, Վարդան առավոտը կգա, ինքն էլ կբացատրի ամեն ինչ։ Ես ինչ իմ անում ինչ չեկավ տունտա։ Չէ, ես իմ թորանը շատ լավ եմ ճանաչում։ Սպասիր, կարողա, փորձանքի մեջ անգել։ Չէ տա, ինչ փորձանք, համել ինքո երեխա չի, ինք կարա իր համար պատասխան տա։ Արի, արի դու գնա պարկի հանգստացի։ Մի հատ չզանգեմ իրանց տուն։ Չէ, չէ տատ, զանգես ինչ ասես, համ էլ բա որ Վարդուին վերցնի, ոնց ես խոսելու։ Հա, ճիշտ է, հա, դե լավ, լավ, որ ասում ես գնանք։